Чи ама чел, под мой дикит накар не знаем. Рав че с гинкес. Анда и ще се стам. И че сърцем ми е те нахорок пата с хан гинкес. Форов е тев каскацуме. Копа чаро вим там еш проблемка. Уесе тарса сенс чем тогнелу. Ես քեզ խնդրել եի, չէ՞, ձեր հարաբերությունների մեջ ջերմություն մտցնել, բայց քո վերաբերմունքը ընդհանրապես չի փոխվել։ Ահա, խնդրում եմ, մի արա այդպես։ Լրիվ ուրիշ մարդ է դարձել։ Ես եմ մեղավոր։ Ես կործանում եմ այդ տղային։ Եթե իմացել եմ ինձ խավում եք, երկուսիդ էլ սպանելու եմ։ Ես քո ընկերն եմ։ Դու մենակ էիր ուզում ասեիր։ Հա, մենակ դա։ Որի մնկերն ես։ Ամեն ինչ իր պատճառն ու հետևանքը ունի։ Բայց դու ինչ կանել, ցանկանաս հասկանալ դա չես կարող։ Ուշտավոր նորից գտնեմ հավատը։